Հենց որ խոսող թռչունը բարի գալուստ մաղթեց այգու բոլոր թռչունները, արձագանք տվին նրան, ասելով. Բարով եկար, բարով, բարով. Մեր հաղորդաշարի հիմքում ընկած է Հազարան բլբուլ հեքիաթի գաղափարը։ Հաղորդաշարը պատկանում է ելակետ լրատվական գործակալությանը։ Ես Անուս Զոհրաբյանն եմ, նախագծի գլխավոր խմբագիրը եւ հաղորդավարը։ Միտքը հաղորդման ծագել է 44 օրյա պատերազմից հետո, այն քննարկել ենք ազգագրագետ երաժշտագետ Հասմիկ Բաղրամյանի հետ եւ վերջնական որոշել ենք ձևաչափը։ Ըստ ձևաչափի մենք հյուր ենք հրավիրում այն մարդկանց, որոնք իրենց ոլորտում առանցքային եւ կարեւոր գործ են կատարում եւ հարցազրույցի ընթացքում նրանք մատնացույց են անում բոլոր այն կարեւոր քայլերը, որոնք անելու դեպքում հեքիաթի լեզվով ասած մեր հավքը նորից ետ կբերենք եւ մեր այգին նորից կկանաչի։ Ինչպես նկատում եք, հաղորդաշարի տաղավարի արտաքին տեսքը հնի եւ նորի համադրություն է։ Եվ մեզ համար շատ հետաքրքիր է այն, որ հին իրերը ամբողջությամբ վերամշակել է եւ տաղավարի արտաքին տեսքը ձևավորել է հաղորդաշարի բեմադրող օպերատորը Կարեն Եփրեմյանը։ Մի փոքր շրջայց կատարենք տաղավարում, սկսենք հենց գրամաֆոնից, ասեմ, որ գրամաֆոնը հյուրերին շատ է հետաքրքրում, նվագում է և մենք շատ հաճախ միացնում ենք և մեր հյուրերը վայելում են երաժշտությունը։ Այնտեղ ունենք 60-ականների գիթար, որը էլ իր պատմությունն ունի։ Այստեղ այս անկյունում մեր գրադարանն է, նշեմ, որ գրքերից շատերը մեզ մեր հյուրերն են նվիրել։ Ունենք տարբեր հին իրեր, բայց այստեղ հենց Գարուն ամսագիրը, կարծում եմ գիտեք, որ բավականին հին ամսագիր է Գարունը, օրինակ այս համարը հենց հրատարակվել է 1986 թվականին, ինձնից մեծ է տարիքով։ Այստեղ զգեստս է, որը հակել եմ արդեն հաղորդաշարի ընթացքում, Մասիս կոշիկի գործարանի կոշիկ է, դեկոր չէ, ես այն հակել եմ, դեռ հակնելու եմ, հենց այս զգեստի հետ էլ կիրառել եմ, Մասիս կոշիկի գործարանի կարծեմ 60-ականների կամ 70-ականների արտադրանք է, փորձում եմ ոճիս հետ կապված եւս հնի եւ նորի համադրություն անել։ Այս հատվածում, այս անկյունում իմ զարդերն են, որոնք հայկական են, ես աշխատում եմ հաղորդաշարի ընթացքում ներկայացնել հայկականը, ցույց տալով, որ հայկականը եւ ունի բարձր որակ եւ ինչու՞ չէ, նաեւ շատ նորաձև է, եւ կարծում եմ, որ եթե մեզնից յուրաքանչյուրը իր ոլորտում իր գործն անի նպաստ հայկականի, հայի, Հայաստանի, ապա համատեղ ուժերով մենք կարող ենք նորից մեր հավքը ետ բերել, Հազարան բլբուլ հավքը ետ բերել եւ մեր այգին նորից կկանաչի։ Եվ հույս ունեմ, որ այն գաղափարը, ինչը դրել ենք հաղորդաշարի հիմքում, ծառայում է իր նպատակին։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է գրոհե ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը։ Հաղորդման գործընկերն է Էլոլա ընկերությունը։